Հիմա ներկայացրել է մի մեղադրանք, որի մեջ, օրինակ, ինձ լիազորությունները իմ վրա սկսեցին կապել, որոնք ես չունեի, կամ գործողություններ, որոնք ընդհանրապես չեմ անել, չեմ արել, կամ փաստեր, որոնք իրականության հետ կապ չունեն։ Նույն Արցախի Հանրապետության պաշտպանական բանակ եւ այլն։ Եվ ոչ ոք չի առարկել։ Եվ սա փաստեր է, կամ իշխանության փոխանցում եւ այլն։ Հիմա ես նշել էի նաեւ, որ գիտեմ որտեղ այս մեղադրականը գրվել է ժամանակ։ Հասկանում եմ, որ ներկա դատախազը չի հեղինակ այս մեղադրականը, բայց ինքը ստորագրելով որդեգրել է, այսպես ասենք, այն մի շարք աբսուրդային կետեր, որոնք այստեղ կան։ Հիմա դատարանը եթե թույլ է տալիս, ուրեմն դատարանը եւս իր կողմից որդեգրելու է այն, ինչ թե գրած։ Հիմա ես կառաջարկեի նաև այս այն անգամ, որ այս խնդիրը նայել։ Իսկապես կան անխտիր ձևակերպումներ։ Եթե դատարանը պատրաստ է որդեգրել այս ակտերը դառնալ, որդեգրել։ Անպատճառ ենք այս պահին պայմանականորեն խափանիչություն միջոցում չենք ներկայանում։ Դատարանը վերջնական որոշում կայացնելիս ձեր կողմից, եթե հասնենք, ձեր կողմից բարձրացված յուրաքանչյուր հարցին իրական դատողության օրենսգրքով հստակ սահմանված տալու է կոնկրետ գնահատական։ Այն երևի Ձեր առնչությունը Այն երևի պաշտոնավարել եք, թե սուտ բան է գրածել։ Դրան յուրաքանչյուրը հատ-հատ դատարան գնահատական է տալու։ Այն ինչ որ դուք ասում եք։ Հենց օրենքի հստակ պահանջել, որ դատարանը պետք է յուրաքանչյուր մեղադրյալի մասով այդ հարցերին պատասխան տա։ Իրենք առնչություն ունեն այն ինչ որ ստեղ նկարագրված է։ Կամ նկարագրվածը հանցանք է, թե ոչ, առնչություն ունեն, թե ոչ։ Եթե առնչություն ունեն, մեր Սահմանադրությանը հակասող բան է գրած։ Առ երևույթ, այն գլխից, եթե դատարանը որդեգրում է, սա սրա մասին է։ Ես հասկանում եմ ինչ եք դուք ասում, այո, հետաքրքիր մեղադրանք եւ այլ, այդ հասկանալի է, բայց կա ուղղակի անհեթեթ ձևակերպում։ Գոնե ձևակերպումը փոխեին կամ անեին, չգիտեմ։ Հիմա ասում եք չեք կարա։ Ուրեմն եթե մի աբսուրդ բան է մտցրել, ուրեմն այդ աբսուրդը պիտի ամբողջ դատական նիստերով գնա։